Արի մի հատ Բայց սկզբից ասեմ ինչ է եղել, հետո հիմա դու դրան պատասխանը քո բան արձագանքը խնդրեմ տվաս։ Ուրեմն հիմա Ուկրաինայում մի հատ սենց բան է, շարժում է գնում Զալուժնին, նրանց բանը մինիստր աբարոնի, ոնց չէ, են մինիստր ասում հայերեն, աբարոնի չի, գենշտաբի պետն է։ գենշտաբի պետը, գենշտաբի պետը, կներեք, գենշտաբի պետը էկոնոմիկ ժուրնալին հարցազրույց է տվել, ու այդ հարցազրույցում ասել է, որ այս պատերազմը պետք է հիմա կանգնեցվի, սկարեյվսիվո, էլ տենց բաց չի ասել, բայց ասել է, հիմա այն մոմենտին ենք հասել, որ ռուսները տենց պաշտպանողական ենց բաներ են սարքել մի քանի էտապանոց, որ հիմա մենք չենք կարա առաջ գնանք, այն հին այդ գրաված հողերը գրավենք, հետ վերցնենք։ Հիմա անենց է, որ մենակ մսաղաց է անտեղ լնելու, համ էս կոմից, համ այն կոմից, ժողովրդը պրոստը կոտորվելու է այդ գծի վրա։ Ոչ նրանք են առաջ շարժում կարան անեն, ոչ մենք կարանք անենք։ Այդ դրանով ինքը ուզեցել է պաստա պետությանը, որ նրանք ինչ-որ մի հատ արձագանք են բան արեն, հիմա շուխուռ գնում, որ Զելենսկու ու Զալուժնու մեջ բանա, ոնց են Սևկատու ասում, անցել։ սև կատուի անցել։ Բացի դրանից Արեստովիչը, ինչպես գիտեք, նախկին Զելենսկու օգնական Արեստովիչը փախել է Ամերիկա, Չէ, հա։ փախել է Ամերիկա, դե իրա տարիքում մարդիկ, տղամարդիկ իրավունք չունեն դուրս գան, չէ, երկրից, Հա, գիտեմ, ինքն դրա էլ մասին ոչ ասում։ պետական աշխատող է, ոչ բան, բայց դուրս է եկել Ամերիկայում, արդեն մի քանի շաբաթ է, երկու շաբաթ Ամերիկայում է, ու 10 օրից ավել, 10 թե 12 օր, եթե դու դուրս ես գալի որպես տղամարդ Ուկրաինայից, իրանց օրենքներով, կարոչի բանը, ինքը արդեն պետք է մտներ հետ գար բան Ուկրաինա, բայց արդեն չի եկել։ Վերջի հարցազրույցում էլ ինքը ասեց, որ հետ եկածների բանը, կյանքը միշտ շատ տարօրինակ ձևով է շարունակվում, ու օրինակ բերեց Լենայ Նեմցով, Նավալնի ու էլի երկու հատ անուն, մեկը Ուկրաինայից է, որը նստած է, բանտում է, ու այդ բանով արի։ Ինքը հանդիպումներ ա ունեցել Խադարկովսկու հետ, ասում են Խադարկովսկին ա իրան ֆինանսավորում, էս, բայց ես մարդը ընդեղ Ամերիկայում ա հիմա, ու ամերիկացի պոլիտիկներն են իրան կանչել այդ հանդիպումները Նա ընդեղ։ այսպես մի բան Հիմա մենք ասեմ։ չգիտենք, հիմա դու ասա, դու ինչ ես մտածում ես թեմայի մասին, ես էլ իմ կոմենտարը կասեմ, Նա ես ինչ սկսեմ կոմենտարը։ նրանից, ես էլ օրը երեք օրինակի միջալոց Գարի Գասպարովի հետ հարցազրույցը նայեցի, պոպուլյարնի պոլիտիկա հաղորդումը, շատ կարևոր բաներ էր ասում։ Այս որ հիմա այս վիճակն է, Զելենսկի խի ասենց ասում, որովհետև արևմուտքը բեսամ պուշացրեց, հենց այդ էի ուզում ասեմ, պատերազմի ժամանակ դիկտատորները, ի տարբերություն ասենք ժողովրդավարական ղեկավարների, մեծ պլյուս ունեն։ Դիկտատորը կարա երկու վայրկյանում իր ուզած որոշումը կայացնի, պատերազմի ժամանակ տեմպը շատ կարևոր բան է։ Իսկ ժողովրդավարը պետք է այս բանով անցկացնի, այս լսումները, այն լսումները, օրինակ Եվրոմիությունը պետք է համոզի 3 անգամ Օրբանը, իմանալով, որ դեմա քվեարկելու եւ այլն եւ այլն։ Այդ ընթացքում տես, երբ որ անցած տարի այս վախտերն էր, երբ որ ուկրաինացիները մտան Խերսոն, եթե այդ ժամանակ Եվրոամերիկան ու Եվրոպան լավ զենք տային Ուկրաինային, նրանից կարան պահանջեին, որպեսզի նա մեծ պրառիվ կարան աներ, բայց մի տարի բան չեն արել, իսկ այդ մի տարվա մեջ Ռուսաստանին ինչքան ուզում ա ձեռ առնես, բայց աշխարհի երկրորդ բանակն է համարվել։ Մեծ աշխատանք են տարել, մեծ պաշտպանական գծեր են սարքել, մեծ մի այդ ականապատ դաշտեր են սարքել եւ այլն եւ այլն։ Դրա համար իսկ ի ինչ է տվել։ Իսկ կներես մի ի բան ասեմ։ զարմանքս ինձ, ի զարմանքս ինձ շատ մեծ փոփոխություններ են նաեւ արել Աֆիցերսկի սաստավի մեջ, Մլաչի Աֆիցերսկի սաստավի մեջ։ Դե նայ sense մի բան ասեմ, շատ ճիշտ բան ասեց։ Շատ ճիշտ ասեց, ուրեմն բանը։ Գարի Գասպարով, ասում է Ամերիկա վարուժա այդ Ուկրաինա ու չաս պաչաշ չայնեի լոշկի։ Ճիշտ։ Այսինքն ասում է,
Կալիֆոռնիայի անապատում, որը կոչվում է Դալինա Սմերցի, տենց մի հատ բան կա, դրա մոտակայքը ամերիկական բանակի կոնսերվացիայի զոնան, այսինքն ատեղ են տանգերը, ինքնաթիռները, բաները կանգնացնում ու Կոլորադոյում, էլի, որ փչփչանան, որովհետև այնտեղ չորա օդը եւ այլն եւ այլն։ Ասում է 3000-ից ավել մենակ ատեղ, ասում է Աբրամս տանգա կանգնած։ Իսկ ի՞նչ հատ ավել ամերիկան։ Ես այդ վիդեոն, ես, կստացի, այդ բանի վիդեոն, որ վերտալյոտից նկարում են այդ Դալինա Սմերտին, այդ տանգերը բան կարած շարված ենց, այդ վիդեոն իմ սայտի վրա դրած է, իմ Facebook-յան էջում, բայց ես չգիտեմ 2-3 տարի առաջ եմ այդի պոստինգ արել, հլը կտեմ մի հատ էլ կարում։ 3000 հատ ասել, Կասպարովի թվերն եմ ասում, ասենք ես հազարներով, տանգերը, ընդհանրապես 31 հատ Աբրամս է տվել բանին, Ուկրաինային։ 1000-ից ավել F-15 ու F-16 հանդեղ կանգնած, որ Ամերիկան չի օգտագործում, հասկանում ես ինչ եմ ասում։ Բայց Ուկրաինան ընդհանրապես չեն տվել։ Շատ կներես 200 հատ Լեոպարդ տանկով, 30 հատ Աբրամս տանկով։ Այդ կես միլիոնանոց այդ զորախմբի դեմը ո՞նց էր Ուկրաինան առնելու, Զալուժնին չլներ, ով ուզմալներ։ Ունեցի որ չեն արել էլի, խոսքի Խերսոն, Մերսոն վեկալել է, դի այդքան էլ խաղ ու պարտ։ Չէ, Խերսոնը դի միջի այդ ժամանակ, եթե ասեմ, հենց որ Խերսոնը վեկալեցին անցած տարի էս վաղ։ Դրանից հետո եթե պանիկայի ժամանակ ապրես, ուժեղ տեմպով եթե զինեին, ուժեղ տեմպով զինեին ուկրաինացիներին, կարային է միջև հիմա դուրս գային, ասենք Ազովի ծովի ափին, բանի, բայց ժամանակը կորցրեցին։ Այսի թոմիսոններ հասան, ժամանակը կորցրեցին Վագների ժամանակ։ Այդ Բախմուտն էին պահում եւ այլ, չէ, իրանք սպասում են Գարունը գա, որ Գարունը կոնտրնաստուպ տան ու սպասում են, որ F-15, F-16 էին տալու եւ այլն եւ այլն, բայց փոխարենը եւ ասում երկու քթալ Ամերիկան ու Եվրոպան Ուկրաինային այնքան զենք է տալիս, որ Ուկրաինան չպարտվի։ Սա մեծ կարևոր բան էլ ասեց Կասպարովը, ասում է տալիս են անենց ռակետ, որ ասում է այդ ռակետով Ուկրաինան ըստ այդ օրվա դիրքի չկարողանա, ասում է Խերբանի խփի, Կերչի այդ կամուրջին, Ղրիմի մոստին խփի, տալիս են այնպես ռակետ, որ 15-20 կիլոմետր հեռու լինի, ասում է որ չկարանա խփի, ասում է, ես ինքս ասում չեմ հասկանում ինչ են ուզում, եթե ձեր ուզածը ասում է որ հաղթի Ուկրաինան, ասում է այդ, իսկ եթե վախում են կամ Ռուսաստանից չեն ուզում ջղայնացնեն, ես ամեն ինչը չեմ կարա ասեմ, բայց փաստը այն է, որ իսկ այսօրվա դրությամբ հատկապես ես Իսրայելի կռիվն է, բայց Իսրայելից արի չխոսակ։ Չէ, չէ։ Այն բան արեց, որ Ուկրաինայից լրիվ յանա տվել ես, Թրամպիստներն էլ եկել են այստեղ ընտրությունների նախընտրական փուլա սկսել, Ուկրաինային օկրությունը կտրվել է եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա այս մարդու ի՞նչ էս բանը, Զալուժնին չլնել եմ ասում, ով ուզմալու ի՞նչ կարա անի։ Այո, այո։ Ես այլ մի բան ասեմ, էսի դեսի մի քիչ Իսրայելի հետ կապ կունենա, դրա համար չեմ ասի, լավ։ Չեմ ասի, շարունակի։ Իզուր տեղը մեր վիդեոն բլոգի տակ չընգնի։ Հա։ Հենց այդ բանը շլապաների մասին ենք խոսում, մի անգամից բանը։ Համաձայն եմ քո, չեմ ուզում դրա մասին։ Մի անգամից բանը, Տրամպը հելել են բան են անում։ Ախր այդքան ապուշ են դրա կողմնակիցները, էսյա եւ այլն եւ այլն։ Ասում է, իմ ժամանակ պատերազմ չի եղել։ Էհ, հարկը չի եղել։ Սաղ մերձավոր արևելքը տվեցիր Թուրքին ու Ադաբանին։ Ռուսը պարզավոր պատերազմ չեր լինի։ Դրա համար էլ էս էր բանից, Աֆղանստանից դուրս գալու որոշումը Թրամփն է կայացրել, բա պարզավոր չէր լինի։ Ու գցեց Բայդենի ջեբը։ Հա, ինքը դուս եկավ, գցեց Բայդենի վրա։ Հասկանում եմ, 10 միլիարդի զենք ու զինամթերքել են վերջի բանով Թալիբանի ձեռը ընկավ։ Հա, նենց որ դրա համար եմ ասում, հակաօթային չկար այնտեղ, հակաօթային բաբշե չկար։ Օթա բանը պաշտպանիչ էր դրանում, նայ, դրա համար Ուկրաինային հիմա արդեն ահա որ դժվարանելու, հիմա արդեն անցած տարի եթե պետքա 100-150 հատ F-16 տային, S-տային, այնտեղ հիմա արդեն որպեսզի Ուկրաինան կարա պրառի բանի, այլ ոչ թե մի քանի 100, այլ մի քանի 1000 տանկ պետքա տամ, այո, մի քանի 1000 ինքնաթիռ պետքա տամ, որովհետև լավ էշելանիով մի հատ բան ունի, 1000 էին տվել են օրը 5 կիլոմետրանոց բանը բացել են զորով, նոր դուս էին եկել 5 կիլոմետր ջոկմես ճղել են պաշտպանական շերտը,
Nor dus են եկել առաջին գծի վրա, բայց բացի հետից էս մի բան ասեմ, օրինակ Խերսոնի մոտ ուկրաինական զորքը նաև կարողացել է հարավում անցնի Դնեպր գետը ու դեղ պլացդարմ ասարքել իր համար։ Հասկանում ես։ Մի հատ էլ սենց բանկա այդ զենքի զինամթերքի բանով Ռուսաստանը ունի, всё-таки ունի զենք արտադրելու հնարավորություն, 24 ժամ զենք են արտադրում, սնարյադ են բանանում, չեղաստեղից գնում են, նայեք, արտասահմանից Եվրոպան խոստացել էր Ուկրաինային 1 միլիոն սնարյադ այդ բաների համար, մինչև այս տարվա վերջ, բայց մինչև հիմա եկել է 250 թե 280 հազար սնարյադ։ Այդ նույն ժամանակ, երբ եթե հիշում եք անցյալ տարի ամառը, որ բանը հելել գորգռոցը գցել էր այն Պրիգոժինը, գծե սնարյադի, գծե սնարյադի, Շայգու Գերասիմով գծե սնարյադի, հիմա այդ սնարյադները 1 միլիոն սնարյադ բանը ռուսը գնացել է բանից է առել, Սևեռնի Կարիայից է եկել, 5 սնարյադները, հին նոր կապ չունի, բայց էլի տարակում են, էլի զոհեր են, էլի քանդուքարապ, էսկոմ, ենքոմ, ընդ որ էդի հիմա մի քիչ փոխվել է էլի բանը։ Ապեր, ես քեզ մի հատ ուրիշ բան ասեմ, մի մեզի որ չասեն, արև մտամետ ՏՆՍ են անում, ճիշտն ենք ասում, էլի։ Ուրեմն այն օրը կարդացի, Մեծ Բրիտանիայում բան են արել, տենց մի հատ ինչ որ օրենք կա, երբ որ ֆիրմաները հայտարարում են, որ իրանք SSS խախտումներն արել են, իրանք շտապ են գրում ու իրանք պրծնում են պատասխանատվությունից, ուրեմն, չգիտեմ, մի քանի հազար հատ անգլիական ֆիրմա խոստովանել են, որ իրանք սանկցիաները խախտել են ու Ռուսաստանի հետ առևտուր բան արել են, հասկանում ես ինչ եմ ասում, չերես պասրեդնիկներ, երրորդ դեմքով բանով արել են։ Նենց որ Եվրոպան ասենց խոսալով, բանանելով, չու մեկել Ուկրաինայի վրա մուննատ գալով չի, այդ մարդը հելար է, որ ասպը տակերը տվեցիր, բան արեցիր, եսյան անի, հիմա այդ մարդը քեզից չի ասում, զորքդ բեր, ես արա, այն արա, այդ մարդկանց դու պետքա գոնե զենքով, բանով ապահովես, իսկ դու անում ես մինիմալը, զուտ ենի ենքանը, որ Ուկրաինան չման չանի, չպարտվի։ Սկոտ Ռիտերը, մի հատ ցենց բան ասեմ, մի հատ մարդ կա, անունը Սկոտ Ռիտերը, այդ մարդը ամերիկացի է, նախկին զինվորական, ինստրուկտոր, Navy Seals, այն ամենաթույն կատաղած դեմքերից է եղել ամերիկական, ամերիկյան բանակում, հա, հիմա այդ մարդը անալիտիկա որպես աշխատում, ժամանակին վրին գործ սարքեցին, նստացրեցին, հետո չկարողացան, դուս եկավ շատ շուտ, էսկո մենքով այդ մարդը, բայց թունդ ամերիկացի է, բանակային, էսկո մենքով այդ մարդը հիմա որպես անալիտիկ ասում է, հիմա հնարավոր չի, պետքա 10-ապատի, 20-ապատի կստանա Ուկրաինան, եթե ուզում է այդ բանը ճեղքի, դետ եմ ասում, տեսես մի բան ասեմ, այն որ իրան ինք իրա ասելով արևմուտքը տալիս է Ուկրաինային այնքան, որ չպարտվի, որ Ուկրաինան չպարտվի, բայց նա չի տալիս այնքան, որ Ռուսաստանին հաղթի, գիտեմ, այո, այդ է հարցը, որովհետև Ամերիկան էլ մտավախություն ունի, որ կարող է ասենք պարտվի Պրիգոժինի նման մի հատ խեղկատակ գավլաստի ու այն ասում է այդ յաձերնի չամադանչիկը մեր Աբիզյանի ձեռը հայտնվի, եթե հասկանալ է, բայց այդտեղ գիտես որն է հետաքրքիր, եթե մենք անալոգիաներ տանենք, չէ, առաջ է համաշխարհային պատերազմում մոտավորապես 2 տարի հետո նույն էս վիճակն ա եղել Արդեններում, հատկապես Բելգիայի բանի սահմանին, այսինքն ակոպնի պատերազմ ա եղել, այնենց ակոպներ են անելուց եղել, որ որևիցե մեկը մեկին չի կարացել հաղթի անցնի, հասկանում ես, արդեն այդ որ ասում այդ լինյան գծվել էր ու առաջ համաշխարհային պատերազմը մենակ որն եղավ, հենց ամերիկան հայտարարեց, որ մտնում է պատերազմի մեջ, Գերմանիան հասկացա, որ արդեն Ամերիկա հետ էլ չի կարա, իդեպ էլ ասեմ, որ պատերազմը ավարտվելու ժամանակ գերմանական զորքերը Գերմանիայից դուրս են գտնվել, ոչ թե Գերմանիայի տարածքում, հայտարարեց, ասես լավ, ես դուրս եմ եկել գալիս, նույնն էլ էս հիմիկվա էս Ռուսաստանի վիճակն են արել, այնքան ուշացրեցին, արդեն ամեն ինչը բան են արել ու հիմա շատ դժվար է լինելու, ու սենց մի բան ասեմ, եթե թեկուզ գիտես, օրինակ Զալուժնի ասացի սխալը գիտես ինչ ուներ Լեոն ջան, մինչև մարտ ամիսը նման բան ասել պետք չէր,
Այո։ Որովհետև ով չգիտի, մարտին Ռուսաստանում նախագահական ընտրություններ է, նման հայտարություններ անելը, նման բան անելը ցույց է տալիս, որ Պուտին всех прав, Պուտին всех переиграл, հասկանում ես ինչ եմ ուզում ասեմ։ Սա չի կարելի անել, նշանակում է, որ ինքը իր ուզածին հասավ։ Իր ուզածն էս էր, որ կհոգնեն, դավադիտ կլնեն երկարատև պատերազմից, բան չեն անի, յան կտան մեզից, հասկանում ես ինչ եմ ասում։ Հա, հա։ Իսկ ես բանն էլ ասեմ քեզ, այս սանկցիաները, որ ընդունել են, այս սանկցիաները, հա, վնաս է Ռուսաստանին, բայց այն որ ասում եմ, մահաբեր չի։ Որովհետև ամեն ինչից էլ օգտվում են հիմա, ամեն ինչ էլ հայտնվում է, թե սանկցիոնի բաները, թե չիպերն էլ է գալիս, իհարկե թանկացած վիճակում, բայց գալիս։ Ամեն ինչ։ Չիպերը գիտես, չէ՞, որտեղից է գալի։ Որտեղից։ Այն երկրից, որի անունը չենք ուզում տանք, որ վիդեոն չփակեն։ Դե մենակը տեղից չի գալիս, ապեր, քեզ մի բան ասեմ, հենց նույն Գարի Գասպարովը, գիտես ինչ էր ասում։ Գարի Գասպարովն ասում է, ես ասում եմ, հելա բան արեցի, ասում է, ասացի, որ Վրաստանով այդ սանկցիոնի տավարներ է մտնում Թուրքիայով ու Վրաստանով Ռուսաստան, ասում է, այդ Միջին Ասիայի այդ դիսիդենտները բան ասին, ի՞նչ ես խոսում, արա դու տեսել ես մեր մոտ ինչ է կատարվում։ Մենակ էդի չափեր, Ռուսաստանը այդ սանկցիոնի ապրանքները մի 7-8 ձևով մտցնում է։ Օրինակ հենց նույնտես Apple-ը բանը փակել են իրանց խանութները Ռուսաստանում, ես ասել եմ այդ մասին։ Ապեր նույն iPhone 15-ը համարյա Եվրոպայի, Ամերիկայի գներով կարաս դու Ռուսաստանում ազատ գնես։ Լրիվ ամեն ինչը գալիս է Էմիրատներից։ Հենց այդ նույն բրենդային շորերը եւ այլն գալիս է Էմիրատներից։ Այնտեղ որ ուտելիքը բանը գալիս է Էմիրատներից։ Մենակ էդի չի, շատ բան է գալիս, ասած չի կարելի անել։ Ես հույս ունեմ, որ մոտակա ժամանակներս, դա ասենք մոտ մի տարի տևելու է այս գժանոցը հենա, քանի դեռ Ամերիկայում ընտրություններ է նախագահական ունելու, հասկանում ես ինչ եմ ասում։ Բայց ես միշտ որ ասել եմ, որ չասեն չի Բուխչանի նման չարով, այ որ ես ասում եի, այ որ ես ասում եի, ինձ չեն լսում։ Սենց կարա մասը։ Բայց ես ասեմ, որ ես ասում եի, զենքերը գալիս են, չամփին են։ Հա։ Ինձ ասում են դուր դուց գիտես։ Դե հիմա ոչինչ, բայց այ մասածս այնա, որ մենք արև մտամ է, չէ՞, մենք ճիշտ ենք ասում։ Իսկ արևմուտքը այսքան երկար չեր կռվելու Ուկրաինային փուրներ տալու, ես դրանում չէի հասկացում։ Ուղղակի Ուկրաինա։ Դե փուրը տալը ես հիմա այդպես չի ասի։ Ապեր դե ճիշտ խոսակ, 14 թվին Մերկելը, 14 թվին Մերկելը է փուրը տվեց Ուկրաինային, ստիպեց որպեսի Ռուսաստանին հա ուզեց պայմաններով։ Այս անգամ ուղղակի բախները վերեց Անգլիայում Բորիս Ջոնսոնները, ստեղել Բայդենը Թրամփի փոխարեն, թիկունքին կայնեցին։ Ու մեծ հույս ունեին, որ 2.5 հատ Լեոպարդով ու մի հատ Աբրամսով տալու են ռուսական այդ բանը ասեն գնան։ Հիմա որ չկարացին ուկրաինացիները այդ պրարիվը կոնտեռնաստուպ անեն, հա, ասենք ազատագրել են։ Մի 10-15 հատ ասենք գյուղ են ազատագրել։ Չկարացին, հիմա էլ հիասթափվել են։ Էն որ ասում է, հասկանում ես ինչ եմ ասում, էլի։ Դե Սկոտ Ռիտերը, այդ ամերիկական բանը ասում է, որ Ռուսաստանին, քանի որ 3 անգամ արդեն այդ 3 Նաստուպլենյան, ռուսական Նաստուպլենյան ուկրաինացիները աղացին, թափեցին մի կողմ, ասում են ՆԱՏՕ-ն այդ բանի երկրները, արևմուտքի երկրները արդեն ոնց որ արխային ընկան, որ ախպեր հեսա էլի, ինչ այս քիչ-քիչ քթալով տալիս ենք, չայի քթալով տալիս ենք օգնությունը, էլի կարում են էլի բան անեն, ասում է, բայց այս 4-րդ բանը անգամ որ Ռուսաստանը մոբիլիզացիաներով, բաներով էլի 3-400,000 հոգի մարդը հավաքել, զորքը ընդեղ ակապացե է եղել այս կոմենկոմ, ասում է իրանք, ասում է ռուսները իրանք բանը փոխել են, տակտիկան, էս են, ասում է իսկ մերոնք, ասում է չեն փոխում, մտածում են որ դա հերիքա, որ զսպվի, ասում է իսկ դա չի լինի, ասում է 10 անգամ ավելին պետք է անի, մի տարուկես, տարուկես էթումա, չէ՞, պատերազմը։ Եթե տարուկեսում Եվրոպան ու Ամերիկան ուզեր իր ռազմական արդյունաբերության այդ մոշտնսները ուժեղացնել, բան աներ, ոնց որ Ռուսաստանն է արել էս երկես մի քանի տարվա մեջ, արդեն կարող են հասնել նրան, որ Ուկրաինան ոչ մի պրոբլեմ զենքի զինամթերքի չեր ունենա։ Բայց չեն նայում։ Նայ, իրանք նայում են, հա, նայ, իրանք նայում են, ասենք Ուկրաինային, Ուկրաինան պատերազմի ժամանակ ընթացքում, հա, այդ առաջի ամիսներին, եթե հիշում ես, սկզբից իրանք Բայրակտարներ էին օգտագործում այդ թանգանոց,
բան էս կոմենկոմ, հետո ջոգեցին, որ էդի առանց հարոպների իսրայելական էդ դրոնների զրոյական բանա, բայրակթարը, որտեվ էդի պետք աշխատի իսրայելական հարոպ բեսպիլոտիկների հետ, որը կարդինացիայի անում, բանա անում, առանց դրա էդի ոչինչ, սկսեցին են փոքր գրաժդանսկի դրոնների վրա բաներ, սենց սարքեր, սարքեր, որը մինաներ, գրանատներ, բաներ ակցում, չէ, ասում են ռուսները դաժե եկի են սովորել, հիմա էլ են, իրանք էլ են էդի անում, նույնը. Դե առաջի պատերազմի առաջի ժամանակ տես Ուկրաինան դրոններ ունեն, ռուսները դրոններ չունեն, դրանից տուժում են։ Հիմա ռուսներն էլ Պարսկաստանից ոչ միայն դրոններն առան, այլ նաև գործարանն առան ու Կազանի մոտ Ելաբուգայում բացել են այդ գործարանը։ Բացի դրանից, հենց երեք գիշերն եմ լսել, այսօր գիշերն եմ լսել, էլի Սկոտ Ռիտերի մոտից, ուրեմն ասում է, այն երկրում, որտեղ հիմա պատերազմա, չէ, տենց ուժեղ, ասում է, այն հումուս ուտող ազգը, որին կոտորում են, հա, ասում է, այդ հումուսը իրա մոտ քաղաքում 3D printer-ներ ունի, ու դրոնները ինքն է արտադրում, տպում 3D բանով, printer-ներով, պատկերացնում ես, ասում է, դաժը ռուսները այդ բանն են նրանցից վեկալել, ասում է, Այդ բանով էլ են սովորում, տենց 3D printer-ներով դրոններ են սարքում, որ բոմբեր են։ Ապե, պրոստ ես ասում, ինձ համայում կարծիքով ես է, աշխարհը սենց համտածում։ Նախ առաջինը, արևմուտքի սխալը որն է, ես ես միշտ ասել եմ, ես նույն սխալն արել են, ես միշտ ասել եմ, այն ինձ չեն լսում, էլի Չիբուխչյանին նման եմ ասում, սխալն էն է, որ ամեն ինչի նայում են իրանց պրիզմայով, մտածում էին, ես Պուտինի ուզածը չեղավ, Կիևը չգրավեցին, 50-100 հազար զոհ են տարել ռուսները, ժողովուրդը կհելնի, միտինգ կանի, ես կանեն, կանի, Պուտինին կանի, չեղավ, դա հնարավոր չի, իրանք պրոստը ռուս ազգի մենտալիտետը կարելի ասել չեն իմանում, հասկանում ես, նույնն էլ ասել մերձավոր արևելքում եղել, երկրորդ սխալը, բայց ես սխալ չի, իրանք չեն ուզում, որ Պուտինը չլինի, հասկանում ես, իրանք համար վտանգավոր է, մենք ես մասին խոսացել ենք, վտանգավոր է, որ Ռուսաստանը քանդվի, իրանք ուզում են, որ Ռուսաստանը այս երկիրը սենց մնա, ես ինչ նկարան։ Նոր նկարեցի, հենց դեմս դրած է, ես էլ 3D printer ունեմ էլի, հասկանալի, ինձ որ եթե բան պետք լինի ժորջը, ձեր տվեք, մի բան կանեք, ես սենց ասեմ, նայի, երբ որ սովետը քանդվես, չէ, Ես որ հիմա ռուսները սենց զայնասունը կապել են, որ ամերիկական շպիոնները, բաները, այս ապուշներ են, սովետը վերջ տարին պահողը ամերիկաներ, ամեն ինչ անում էր, որ սովետը չքանդվեր, որովհետև մտավախություն ուներ, որ Նոշկի Բուշը, չէ, սովետը ասենք այդ ատոմային զենքը բանը կարող է մի քանի այդ ապուշների բանի մոտ հայտնվել, ամեն ինչ անում էր, որ չլնի ու ասենք էլ որ ատոմային բոմբը հայտնվի Ռուսաստանի, ուկրաինական ատոմային զենքը հայտնվի Ռուսաստանի բանի մեջ, նույնն էլ հիմա է, արևմուտքին ձեռք չի տալի, որպեսզի Ռուսաստանը քանդվի, որովհետև առաջինը, վտանգավորա, որ ասենք այդ յաձերնի բայգալով կեքը չգիտես ու մոտ կհայտնվի, այդ մեկ, երկրորդը, իրանց պետք չի, որ քանդվի, որովհետև իրանց պետք է, որ բարիերը լինի, որ կարողանա Չինաստանի դեմ նառնի, Տես օրինակ բաներ կան։ Չէ, տես օրինակ երկրորդ համաշխարհային պատերազմը, երբ որ վերջացավ, ՖՌԳ-ի տարածքը բան արեցին, ոտի կայնացրեցին, այս արին կար ժամանակում ինչի համար։ ԳԴՌ-ի, հա, ՖՌԳ-ի, ՖՌԳ-ի։ ՓՌԳ-ին, հա, հա։ Որը դի զասլոնը լներ, բարիերը լներ սոցիալիստական այդ Վարշավսկի դագավորի երկրների դեմ։ Այո, դրա համար սասլիկը Հա, կստացի, դու ասեցիր, արի էտ էլ ասեմ ու երևի վերջացնենք ես, որ արդեն մի ժամ ու 40 խոսում ենք, հեսա մեր լիմիտն էլ վերջանալույ այս պրագրամայի, բատարեի կես էլ նստում։ Հասկանալի։ Ուրեմն, բանը, հանդիպում ալնելու շատ շուտով Բայդենի և Սինզիպինի միջև, Չինաստանի ղեկավարի, այս քանի օրը իրանք հանդիպում են Սան Ֆրանցիսկոյում, ու որոշ մարդիկ ասում են, որ էտի իրանք խոսալու են Ամերիկայի և Չինաստանի միջև ռազդելը, հա, սենց ասենք,
Կամ էլ էսի թազա բան են ուզում, ոնց agreement են ուզում անեն, որ ամերիկան ասի, օքեյ, Տայվանը տալիս եմ քեզ, բայց դու լրիվ cut ես անում բանին, Ռուսաստանին, որ սրա վերջը կարանանք տանք, էդ էլ կա։ Ես այդ վերջը ասնենք, նախ Տայվանը չի կարա ամերիկան տենց հեշտա Չինաստանին, այն օրը դրա մասին էլ է հաղորդում նայում, իմ բատարեկան էլ է Միջալյոս, նստում կարող անջատվի։ 20 միլիոնանոց երկիր ա ու կղզի ապեր, այդքան էլ դժվար չի, ընդամենը 5 հատ տեղ։ Չէ, չէ, պատերազմով չեն տալու։ Հա։ Դու չգի խոսքի, նայի, որովհետև բանում Տայվանում ակազմիցը 2 հատ պարտիա կա, մեկը հակաչինական է, մեկը պրոչինական է։ Գիտեմ, մեկը գոմինդանն է, մեկն է ժողովրդական կուսակցությունը։ Հա։ Իսկ այդ պրոչինական կուսակցությունը հիմա լավ բաներ է հավաքում։ Ձայներ է հավաքում։ Դե տեսնենք ոնց կլինի, լավ։ Դելավ Լեոն ջան։ Դելավ Ժողովուրդ ջան։ Էլի բաժանորդագրվեք։ Հա, բաժանորդագրվեք, լայք դրեք։ Ես րոպե կամ մի րոպե նայելուց հետո մի հատ լայքը դրեք, կոմենտ դրեք։ Դա ամենալավ բան։ Ու կոմենտներ գրեք։ Ինչ հարցեր ուզում եք, ինչ ուզում եք, համամիտեք մեր հետ, համամիտ չեք, էսկոմ, ենկոմ, ընեց որ։ Շատ-շատ շնորհակալություն, որ մեզի նայեցիք, մինչև վերջ հեսա նայում եմ, լիքը մարդ են նայում։ Վահակ ջան, քեզ էլ առողջություն, ամեն ինչ լավ է։ Քեզ էլ սենց, հա։ Էլ հաջողություն, Ժողովուրդ ջան։ Ֆրի ձմերուկ։ Հումուս կերեք, հումուս, հումուսը համով բանա։ Հաջողություն, Ժողովուրդ ջան։ Հաջողություն։ Լավ կա։